կոմեկ ծրագիրը եթերում է արդեն news-ն է եւ արդեն մեր տաղավարում է արմենը ճիպուղ չան լրագրող վերուց abandon բարև ձեզ արմենը մեկ վերհոստատի տողներին արդեն տեղեկացրել ենք եւ ցույցադրել ենք նաեւ ամբողջ տեսանյութը որ հրաապարակել էր կառավարությունը այն հատվածը որտեղ Փաշինյանը խոսում է տեղի ունեցող իրադարձությունների մասին հիմա շեշտադրումներին գուցե անդրադառնাক նաեւ դուք ես ասեմ բնականաբար ես չեմ կարող համազեն չլները շեշտադրումների հետ որտեւ դուք գիտեք ինձ համար ամենից ղապարական էական չի գտնի իշխանությունը անգամ եթե ընդդիմությունը կամ այսպես ասած ոչ ղապարական մեկը այդ պահին ասի այն ինչ որ ճիշտ է, ես դա կընդգծեմ կշեշտեմ լինելով օբյեկտիվ վերլուծաբան։ Հետևաբար ինչպես կարելի է համաձայն չլինել այդ ճշտադրումներին, ինչ ասել է Փաշինյանը, շատ այսպես ասած ճիշտ ճշտադրումներ են։ Եվ չի կարող այդ շեշտադրումները, չէր կարող, այսպես ասեմ, որտեղ արդեն պատասխանն էլ կա, չի կարող այդ շեշտադրումները չանհանգստացնել, չեն կարող Այու. Մոսկվային, հա, մի անմիջապես Զախարովան պատասխանեց, տվեց, ելի ոչ adekvat պատասխան, ելի ցույց տվեց, թե իբր առանց մեզ բա ավելի ված կլիներ։ Իսկ ես ուզում եմ, որ որpiece-ը, դե մեր նպատակը հենց դա է մեր նպատակն է որովհետեւ մենք փորձենք այսպես ասած բացատրել որ մոսկվան ոչ թե մեր սիրուն աչկերի համար է այդտեղ զոր կուղարկել հա այլ մոսկվան խոչընդոտեց եւ այդ երակոմ դաշինքը ռուս-թուրք-ադրբեջանական հենց նրա համար էր որովհետեւ ընդհանրապես միջազգային խաղապահների մուտքը արցախ արկելեն չէ որ ամանան եւ ֆրանսիան նախատեսում էին այդտեղ ուղարկել սկանդինավյան խաղապահներ եւ ընդհանրապես այդ իակոմիսկի խմբի գործունեության այդ երկարամյա պատմության մեջ ամենամեծ այսպես անհամաձայնությունը կողմերի միջև եղել է խաղապահ գազի հետ կապված։ Վերջում երբ որ արդեն ռուսները գիտեին, որ ադրբեջանցիների եւ եւ թուրքերի հետ համաձայնեցրել են 44 ժամապատե ռազմը Ուկրաինայի վրա հարցակումը բնականաբար Սիրիայում համաձայնություն սա մի ծրագիր է, հասկանում եք, չէ՞ որ չի կարող իրարից անկախ լինել այո երբ որ իրենք Սիրիայում համաձայնվեցին են ուղղակի չեն նստել համաձայնվել մտածել են բայց համաձայնությունը ի՞նչ է լինելու այսինքն հիմա Թուրքիան ի՞նչ ինքը էստեղ համաձայնվի բնականաբար Ռուսաստանը ասելա ես կտամ քեզ մեծ ազդեցություն հարավային Կովկասում կտամ քեզ Սյունիքի հարավը Իհարկե ես ընդք ներկա կլինեմ, հետո ես կմտնեմ Ուկրաինա։ Ես կօժանդակեմ, որ դու Հունաստանից այդ նավթագազային հանքերը եւ Ղրզին խլես եւ այս ծրագիրը ուղակի կիսատամանաց, մեկ շարունակությունը չենք տեսնում, հասկանում եք։ Եվ բայց տեսնում ենք, որ հիմա Թուրքիա եւ Հունաստանի միջեւ այդ ռետրոբանությունը չի դաثارում ագրեսիվ։ Այսինքն այə ռուսաստանը այստող ներ ոչ թե լավություն է անում որ այդ խաղապահ ուժերը ուղարկում այլ ռուսաստանը իր կեղտոտ համաձայնությամբ թուրքերի հետ կանխեց սկանդինավյան խաղապահների մուտքը որը լիարժեք հաշվում եք չէ անվտանգություն կապահովեր այս ժողովրդի համար սա է տեսեք շատ օբյեկտիվ լինելու համար ես սուղակի անհամաձայնություն կհայտնեմ մի գետի հետ ոչ թե անհամաձայնություն է լրացում։ Ահա։ Այսպես անհամաձայնություն չի կարելի ասել այդ հարցում։ Իսկ ինքն է Փաշինյանը շատ ճիշտ ասաց, որ իրենք իվիճակի չեն այդ հարցը լուծելու եւ առաջարկեց Մոսկվային։ Այո, եւ առաջարկեց Մոսկվային, որբիսի գնադիմի, քանի որ ինքան ومتողս է խորտի անդամը, դիմի միուս անդամներին կամ ստանա մանդատ, ինչպես պնդում են այդ բաները, բնականաբար հին մանդատ չեն տալու, սա հասկանալի է։ Կամ Քանի որ ապիկար է դիմի բազմազկ եւ շատ շատ կարեւոր ճշտադրումներ, որ Փաշինյանը արեց, որ բազմազկ խաղապահ ուժեր պետք է վերվեն։ Բայց այստեղ, գիտեք, ճիշտ է, մենք մագ դիմեցինք եւ առաքելություն խնդրեցինք, բայց մենք չշեշտեցինք, ինչ առաքելություն ենք ուզում։ Ահա այստեղ էստեղ մի առարկություն ունեմ, որ Հայաստանն էլ պետք է Մագի անվտանգության խորհրդից պահանջի բազմազկ խաղապահ ուժեր։ Ոչ թե մենք պետքա ռուսներին, ասենք, որտեվ դու հասկանում եք, չէ՞, որ սրանից ռուսները անընդհատ էսպես բար կանալու են։ Մեր հոգի այսօր Պեսկովը շատ հետաքրքիր պատասխանեց այդ հարցին, չէ, որ ուժեր ^{*} բերելու համար խաղապահ միջազգային պետք է համաձայնություն տա, նաև Ադրբեջանը երկու կողմը։ Դե Մակի դեպքում այդպես չի։ Ուրեմն ինչ են ասում։ Բոլոր են ասում։ Դե ինքը ինչի է, տեսեք, Մակի անվտանգության խորհուրդը ինքը կարող է առաքելություն խաղապահ ուղարկել հա առած կողմերի համաձայնության եթե այնտեղ կամ կոն է մեկ կողմի դիմումը կա այո թե կոնֆլիկտ կա կամ կողմերից մեկի դիմում կա ན་ այնտեղ իրավիճակը իրեն գնահատում է որ ծայրահեղցաններ կամ ցեղասպանություն վտանգ կամ եւ այլ թalվեր կրիտերիաններ ունեն հա այնտեղ օրենքը կարելի է կարդալ ուսումնասիրել տեսնել այնտեղ էլի ինչ տարբերակներ կան ինչ կետեր կան բայց ես տեղյակ եմ որ իրենք կարող են մագյան վտանգության խորթային մարմինն է որ կարող է որոշել ասես հինգ անդամներով որոշել որ այդ ռեգիոնը ողարկում են խաղապար ուժեր բնական

а եւ պարտադիր չի որ բոլոր կողմերը հայแม, եթե Հայաստանը խնդրի խաղապահ ուժեր beren Հայաստանի տարածքում կանգնեսն, բնականաբար Ադրբեջանը որևէ բան անել չի կարող, հա? եւ այնտեղ էլ արդեն Արցախի հարցումը իրենք կարող են ուղակի պարտադրել Ադրբեջանին, mm -hmm. բայց Ռուսաստանը շատ լավ հասկանում է, որ հենց ինքն է արքելա փակելու, ինքը անվտանգության խորհրդի անդամներից մեկն է, իդեպ դեռ, դեռ մեկ էլ մասի խոսում ենք, որ process-ը սկսվել է, մենք այդ զարգացումներին կհետևենք, իրենք հերաշնելու, որտեւ իր Հայաստանը որպես այդպիսի մագի խաղացող խորտի անդամ չէ, հա։ Բայց այսպիսի մի հանգամանք, հիմա տեսեք, Հայաստանը ես ինչ որ ես ասում եի ժամանակին այն իմաստով, տեսեք, а եւ Հայաստանը ուզում է այսպես դանդաղ ազատվել Ռուսաստանից տեսականորեն, հա իբր այդպես են բերում հիմնավորումը, որ ես իհարկե չեմ այդքան միամիտ չեմ, որ մտածեմ իրանք չեն հասկանում, որ որևէ պետություն չի կարող դանդաղ ազատվել, որտեղ չէ՞ որ Ռուսաստանը նայում է, տեսնում է, որ դու դանդաղ ես ազատվում։ Իսկ երբ որ ինքը տեսնում է, որ դու դանդաղ ես ազատվում, ինքը բնականաբար ժամանակը ստանում, él ավելի կեղտոտ խաղեր ու կեղտոր քայլեր իրականացնել, ինչը եւ հիմա լաչինում տեղի է ունենում փոխարենը ես ուղակի ապշած եմ մի շատ հանգամանքից տեսեք հիմա վարչապետը որը ԿՓ-ի ղեկավարն այդ, ես, է նաև վերջերս ինքն էր ներտրվել նորից ասում է սա արմեն գրիգորյանը որը նույնպես իր թիմի անդամ է ասում է որ ռուսաստանը մեզ պարտադրում է մտնել քոմյունական պետություն դեպի նականաբար իրենք <դժթյան> պետք է merjen <մեռ> 벨արուսի դեսպանով <դժթյան> այն չէ եթե 벨արուսի դեսպան ինքնագործունեությամբ է զբաղված ոչինչպես կարող այդպիսի բան լինել հա անվտանգության խորտի քարտուղարի երկրի ասում է որ լաչինի միջանցքով շանտաժենան որ նայես ստանան ոչ միայն հայաստանին անկախություն ձեռք են նայես ստանան սյունիքի <ժթյան> հարավը Իսկ իսկ իրենց իսկ ԿԲ-յական դիմակիցներից մեկը, այնպես ԿԲ-յական դիմակով նախին դաշնակիցը կանգնում ասում է, եթե Հայաստանի ինքնավարությունը չի վնասվի, ես դեմ չեմ միութենական պետության մեջ մտնելու։ Այսինքն նախ հաջորդի ներտին պետքա, ես ասում, մի հատ մեծ այսպես ախորը, որը պետք է մաքրել հայաստանի քաղաքական դաշտը, բոլորը այսպես լյուստրացիան պարտադիր պետք է իրականացվի եւ որբիսի կիսատ չմնա երևի շ라운ակին ընդմիջումից հետո։ Այո, այո, կովազ դա -ը չէք ու վերադառնանք Glendale-ի շրջում Broadway-ի Pacific խաչմերուկում գտնվող նոր House of Liquor-ը ներկայացնում է իր հարուստ տեսականին մածելի գներով։ Այցելեք House of Liquor 1008 East Colorado եւ North Hansen 831 North Pacific Avenue։ Hi doctor. Hi aşa Ամերիկայի Միացյալ Նահանգներում, եթե ես եւ իմ ընտանիքը երբեւե հաստանների խնդիրներ են կողանում, դիմում ենք մի միայն դոկտոր Սարապի։ Thank you, doctor. I pleasure. الطاونակում ենք ծրագիրը ավելիջ դրույթը պարոն Չիպուղչյանի հետ իսկ պարոն Չիպուղչյանը գողազդից առաջ նշեց քպյական մի պատգամավորի ով կարծում է որ եթե հայստանի souverenության վրա չի ազդում այո մյութենական պետությունը ինքը դեմ չի բայց դեպի արժի չէ որ ազդում է անվտանգության խորտի քարտուղանն ասում է որ ազդում է ինքը էլ էլի ընտանդրություններ իրավունք չունի ազդել ուղղակի էստեղ ուզում եմ նաև հիշեցնենք որ այսօր կառավարության նիստում որոշման նախագիծ ընդունվեց որը թույլ կտա այլևս ինքնիշխանության սպառնացող կոչերի կամ գործողությունների դեպքում այսինքն դատապարտելի այլևս համարվելու ա տեսեք շատ լավ է դա uh bites uh ես կրկ ես կրկնում եմ եւ պնդում եմ որ պետք է իրականացվի լուստրացիա ոնց որը տեսեք մի քանը մեք հասցրեցինք այդ մասին խոսել չէ որ օրենք է որ նախապատրաստվում որով պատերազմական իր իր դրության շունակ պետք է համանափակվի համաձայնը անգամ այսպես այ այո դրադեմ բողոքողներ իհարկե այո դրադեմ բողոքողներ կան տեսեք այս ամեն ինչը լավ է որ այսպես մտածում են հիմիկվանիս պատրաստում բայց մենակ օրենքով այո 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 ջայ զայրացնելու բանկը տեսեք այսպես այստեղ հիմա տեսեք նույնն էլ պետք է հասկանալ որ եթե այդ համանափակումը <MP> պետք է եթե լինի էլ պետք է չափի մեջ լինի այնպես որ պատրազմական իրադրության ժամանակ բան նա էս էս պատասխանատվությունը Չէ Ռուսաստանով արված փաթեթ չէ Չէ Ռուսաստանի պարագայում չէ ինձ թվում է ցանկացած երկիր էլ այս պահի այդ պահին պետք է լծակ ունենա օրինակ մի այն համացանս է չէ Եստեղ շատ կարևոր է հասկանալ։ Ես ես ոչ թե գովաբանում եմ այդ օրենքը, ես ուրիշ բան եմ ուզում ասել։ Գիտեք ինչ, օրենքները պետք է լինեն լիարժեք եւ պետք է լինեն այսպես բան։ Պետք է համանափակվեն հերոստան կերությունները։ Պետք է 5-րդ շարাশյունը, այսինքն 5-րդ շարাশյունը ի սպառ ցայնա զրկվի պատերազմական իրադրության ժամանակ։ Պետքա ը լուրջ սահմանափակումներ մցվի, այսպես ասած, այն մարդկանց դակտում, ովքեր հանկարծ կփորձեն այդ պահին, ասենք խժդժություններ կամ ոչ միասնության կոչեր եւ այլ եւ այլ եւ այլ։ Այսինքն կ քաղաքական դաշտը պետք է ամբողջությամբ միավորվի, եւ սա պետք է լինի կոմպլեքս որոշում, հա, եւ եւ ամենակարևորը, քաղաքական ուժերը, որոշ քաղաքական ուժերը փակելու իրավունք պետք է ունենա իշխանությունը որpisi օրինակ նույն ռուսաստանի շահերը այսօր հայաստանի պատերազմի մղող օրինակ է։ Այդտեղ մանր-մուներ կուսակցություններ կան ռուսաստանի ստեղծած, որ կապիկությամբ են զբաղված, այո։ Այո։ Դե օրինակ որոշակի ճ압ով ունենում են, հա այդ քոչարյանական դաշնակցական, ռուբեն վարթանյանական այդ ապրելու երկիջի, ու այնը մանր կուսակցություն Միացյալ Հայաստանը, միացի դեմ ինչ այդ մանր-մուներ այդպիսի կուսակցություններ կան, որ ստեղծվել են, հա ռուսաստանը ինչքան ռեսուրսներ իր գործակալներին ներդրել է, որpisi կարողանան, այսպես անընդհատ այդ քարոզը տանեն, ցային պոկեն եւ այլն եւ այլն, հա, տարբեր բաներան։ Եվ շատ կարեւորը որ պիտի Ուկրաինայի օրինակով, հա, Ուկրաինայի փորձով պետքա գնալ, հասկանում եք։ Ես համացանցի համանախագխման հետ կապված, տեսեք, համացանցի համանախագխումը իր հետ берում է նաեւ ৱաթ եվանկ։ Դու ապիկար ես համանախագխում ես։ Ուկրաինայից պետք է օրինակ վերցնել, որ իրենք իրենց տարածքում այո, կարող են ինչ-որ çapով ընդհանրենք օդ ասենք հակ, հայկական քարոզիրականացումների այսպես կոնտենտը փակել եւ այլն հա բայց տեսեք ուկրաինան ինչքան ճիշտ հակակցությունը վարում։ Էդքան սահմանապահում չդնում հանցանցի վրա, որքան ավելի մեծացրել է տեղեկատվական պայքարը եւ շատ հաջող տեղեկատվական պայքարerevan։ Մի անգամից միավորվեցին հատուկ ռուսալեզու հերոստատեսություն, բացեցին բոլոր ալիքների ջանքերով եւ սկսեցին շատ լուրջ աշխատել բոլոր ազդեցություն ունեցող լրագրողները եւ այլն։ Մի խոսքով ֆանտաստիկ աշխատանք է կատարվում այնտեղ, իսկ ռուսական քարոշչա մեքենան միշտ եղել է շատ ուժեղ։ Եվ հավատացեք, ուկրաինացիները եսպես շատ պատվով կարողանում են պատասխան տալ։ Այս հարա վրա է պետք աշխատել եւ ամենակարևորը եթե դու գիտես իսկ իրանք շատ լավ գիտեն թե քանի ուժ է նույն խորհրդարանում այսօր ծառայում Ռուսաստանին ես սուղակի տեսեք մինչեւ ավարտները որտեւ այսօր ամանոր է մեր վերջի թողարկումն է պետք է նայվ հասցնենք շնորհավորենք ես ընդամենը մի բան եմ ուզում հասկանալ ուրեմն ընդհանրապես այս ասում մի հայտարակ ոչ adekvat vitae vitae կա Հայաստանում եւ որ անվտանգության խորհրդի քարտղարը հայտարարում է թե ինչ վտանգներ են սփռում հայաստանին ու ես նայում եմ, եմ թե ինչ դիսկուրս է տեղի ունել ու մթերապես ինչ բանավեճեր են տեղի ունել, ինչից են խոսում, երբ որ արդեն հայտարարվելա ոտան գա որնա, իսկ ինչ են իրենք խոսում։ Ես սուղակի ապշում եմ։ Իրենք քննարկում են իրականությունից կտրված բաներ խելոք դեմքով։ Բաթ բութ հայա, բայց բութ հայացքով, հա։ Էն որ ասում է մի հատ ուշքի եկեք երեք ծերան անվտանգ լավ ինչ չեք հավատում է երկու տարի դի անդամ չեք հավատում վերջապես պաշտոնական մակարդակով անվտանգության խորտի քարտուղարը հնչեցրեց իսկ ես ինչի եմ վստահ որովհետեւ ես երկու տարի այդ մասին խոսում եմ գիտեմ որ դա ճիշտ է միգվարիկյան կասկած չունեմ որ ինչ որ ասում է անվտանգության խորտի քարտուղարը ճիշտ է ասում բայց ինչի մասին են իրանք խոսում Իրենք ուրիշ տարբերակներ են քննարկում։ Եվ որ ուզում ես ասես լավ դուք adekvate եք, դե adekvate չեք։ Իսկ կնալի է, բայց եկեք մի փաստի էլ անդրադառնանք։ Այսօր Ռուբեն Վարդանյանը դուք նրան էլ հիշեցիք ձեր խոսքում։ Պրովոկատոր ենա։ France 24-ին հարցազրույցի է տվել, հարցնել էր տարօրինակ հնչում, բայց ամեն դեպքում պատասխանում լղոզված ասվում է, որ միջազգային խաղապահների կարիքակա տեսեք ինքը ավելի շատ իրեն դասում ռուս խաղապահների պետք է տալ։ Ռուբեն Վարդանյանը այսպես բնականաբար Ֆրանսիայի փորձում է Ֆրանսիայում տես բան ստեղծել, իմիջ իմ ստեղծել, թե ինքը իբր ռուսի ռուսաստանի մարտիչ է, չէ, բայց դուք եթե նկատեք նկատ իր խոսքերի մեջ, ինքը անընդհատ այնպիսի բաներ է խոսում, որով այսպես ասած ակն հայտորեն ինքը իրեն դիսկավորում է որպես ռուսաստանի դրածո և իր գալուց հետո էլ էս պրովոկացիաները աշխուժացան, իր հռետորաբանությունից հետո էլ ավելի սրվեց իրավիճակը, ինքը այնտեղ նշանակվել է, որբիսի կարողանան վերշնական Հայաստանի, տեսեք, ինքը միասին է համակարգված աշխատանքը Ադրբեջան, Ռուբեն Վարդանյան, Հայաստանի ընդդիմություն Մոսկվա ասիկա դաշնակցություն, Քոչարյան, էն է իրանս է ամբողջ էս բանը։ Հետևաբար ես ես վստահեցնում, սա համակարգված աշխատանք է Հայաստանի պատերազմի մեջ ներքաշելու։ Չեք տեսնում ամենահիմար հարցը, որ անդ թալիս են, Հայաստանն է պատասխանատու, հա, եւ այլը եւ այլեն Հայաստանը պետք է աջտանի։ Պատերազմը պարտվել ենք, պարտության արդյունքում խնդրել ենք, որտիսի հա տեսականորեն Ռուսաստանը ապավել Ռուսաստանը վերցրել է այդ պարտավորությունը իր վրա, որ պետք է ապահովի այդ ճանապարհի անցու դարձը։ Հիմա Ռուբեն Վարդանյանները նշեցի դրդում են հայաստանին պատերազմին որովհետեւ ադրբեջանը ստանա իրավունք հարվածելու հայաստանի տարածքին եւ միանգամից կապիտուլյացիա պայմանագիր կնքվի մի chance կտրվի ադրբեջանին ռուսաստանին հայաստանը կտրվի ռուսաստանին ռուբեն վարթանյանն էլ արցախից գա ու դառնա հայաստանի գ губернатора parza որ այս ծրագիրն է իրականացվում եւ այստեղ կասկած չունեմ լավ քանի որ մինչև ամանորքի ժամանակ է մնացել վաղը մենք դեռ եթերում ենք հերթին նյուսը կլինի իսկ պարոն Չիպուխյանի հետ այլևս նոր տարի չառաջանում է այո ես հրավորում եմ այո բոլորի ամանորի սուրծնունդը արդեն հայկական սուրծնունդը նաև եւ մախտում եմ խաղաղ երկինք եւ որբիսի մենք հաջորդ տարի ես այդու ամենայնիվ լավատես եմ մնում а եւ ես կարծում եմ որ ցանկացած այս բարթությունների եւ մարտահարավերների մեջ նաեւ կան աննախադեպ հնարավորություններ եթե մենք լինենք խելացի այս բարդ իրավիճակը կկարողանանք բավականին լուրջ օգտագործել նաեւ մեր օկտին հետեւաբար մնանք լավատես այ այո մնանք լավատես իրօք կան հնարավորություններ ուղակի պետք է նաեւ խելացի լինել միասնական և չտրվել սադրանքների։ Հետևաբար mm -hmm. մաղթում եմ առողջություն, երջանկություն ամենակարևորը Հայաստանի և միացյալ նահանգներին խաղաղ երկինք, այսպես ասած։ Այո։ <laughs> Շնորհակալություն։ Ես եմ <laughs> շնորհակալ։ <gülberty> Իս <gül մեր <stereotypes> ծրագիրն <laughs> այսօր <laughs> լավ արդվեց արկել հերոստադի ողներ ցդեսություն դանդիպ ենք վաղը։